Նախ ուզում եմ նշել, որ մի մասը գնահատականներ են ձեր կողմից հնչեցված, իր ասածների մասով Հայաստանի Հանրապետությունը արձագանքել են ազգային ժողովի պատգամավորները, արձագանքել է ազգային ժողովից բացի արտգործ նախարարությունը, դեսպանը կանչվել է, դրա մասին նաև 3 ազգային ժողովում խոսվել է, կարծում եմ համապարփակ պատասխան եղել է և հույսում եմ, որ նման միջադեպերից բելարուսական կողմը համենայն դեպս այլևս կխուսափի որևէ գնահատական տալու Հայաստանի վերաբերյալ, որովհետև այդ գնահատականները որևէ ձև չեն բխում Հայաստանի և Բելարուսի միջև գոյություն ունեցող հարաբերությունները, նամանավան այն հարաբերությունները, որոնք սերտ են հայ ժողովրդի և Բելարուս ժողովրդի միջև։ Վերադառնում եք Բելարուսի ասկերությամբ Լուկաշենկոն կխուսափի արդեն այս անկամունման հայտարարությունից, բայց սա արդեն երկրորդ դեպքն է, երբ Լուկաշենկոն Հայաստանի ու Հայաստանի իշխանությունների մասին խոսում է ոչ դիվանագիտական բառապաշարով և անգամ վիրավորական զտարելով։ Իսկ մենք շարունակում ենք դիվանագիտորեն պատասխանել և հուսալ, որ այլևս նման միջադեպեր չեն լինի և եթե հավելյալ միջադեպեր լինեն, մենք կմտածենք, թե ինչպես պատասխանենք։ Այսինքն, չկա պահանջ, որ Բելարուսի նախագահը ներերեցություն խնդրի, որովհետև ինքը Հայաստանի սուվերենության սպառնացող հայտարարություններ է արել։ Բոլոր քայլերը կատարվել են տվյալ հայտարարության հետ կապված, ինչպես նշել եմ, ազգային ժողովում և 3 չէ առաջի օրը հայտարարություններ են եղել, Բելարուսի դեսպանը կանչվել է արտգործ նախարարություն և համապատասխան քայլեր է ձեռնարկվել։ Բոլոր ինֆորմացիան ինչ անհրաժեշտ է, տրամադրում ենք, երբ որ անհրաժեշտ լինի հավելյալ ինֆորմացիա տրամադրելու այդ կանչի հետ կապված կտրամադրենք, խնդրեմ։ Բելարուսի նախագահը նշել է, որ արձագանք եղավ հատկապես իշխանական թևից, եւ ահա քննադատություն կա, որ Ադրբեջանի նախագահն ավելի կոմիտ ոչ եւ շատ բան է ավելի արտահայտում, եւ Հայաստանի ղեկավարի բնակիչների հանդեպ ինչու, ասենք, համարժեք արձագանք չկա նաեւ այդ ընդհանրապես երևի այդ հարցը տալուց պետք է նաև տարբերություն դնել Բելարուսի հետ մեր հարաբերությունները և Ադրբեջանի հետ մեր հարաբերություն, եթե այդպիսին ընդհանրապես գոյություն ունենալ։ Կարծում եմ այդ հարցը տեղին հարց չի։ Ընդհակառակ, դա նշանակում է ընդհակառակը։ Բնականաբար դուք որպես մարդ, երբ որ ձեզ հետ լավ հարաբերություն ունեցող մարդն է, ձեզ ինչ-որ լավ չի վերաբերում, դրանից եք ավելի շատ վիրավորվել կամ չընդունելի համարում, քան են մարդու հետ, ում հետ այդքան էլ լավ հարաբերությունների մեջ չեք, կարծում եմ առաջինի դեպքումը, խնդրեմ։ Հայաստանի օրակարգում նման հարց չկա։ Եվ եթե նման հարց չկա, իմ դիրքորոշումը այն է, որ Հայաստանը սուվերեն պետություն է, ժողովրդավար պետություն է և պետք է շարունակի մնալ այդպես։